հաշվընդմություն չունեցող մարդուն անհրաժեշտ չի լինում, օրինակ թե քարտակները, ու երբեմն այն մարդիկ, ովքեր չունեն, աստիճանները կբարձրանան ու երբևէ չեն մտածի, որ եթե կա աստիճան, դա ինչ-որ մարդու համար արդեն շատ լուրջ խորցություն է։ Եթե մենք խոսում ենք, օրինակ, մայրաքաղաք Երևանի մասին, խնդիրները ստեղ ամենի քիչ են, իսկ մարզերում չկա հարմարեցրած տրանսպորտ, նույն ես Աբովյան քաղաքից եմ, մենք չունենք ոչ մի գրեթե նորմալ տրանսպորտ, ու երբ որ ես գալիս եմ Համալսարան, բավական շատ դժվարությունների միջով եմ անցնում, դրանով էր պայմանավորված այն հանգամանքը, որ ես ընդունվեցի հանրապետության ուսուցման համակարգ, ընտանիքից, մանկապարտեզ դպրոցից հետո ուսումը այն ամենակարևոր գետն է, որ մեզ թույլ է տալիս ինքնին ընդդրսևորվել կյանքում։ Ցավոք հիմա հաշվընդհանրություն ունեցող մարդկանց շրջանում կա գործազրկության մեծ մանկարտակ, եթե մի քիչ հարմարեցվի, նույն հաշվընդհանրություն ունեցող մարդը կկարողանա իր դոման ունենալ հասարակության, տնտեսության, զարգացման գործում։ Ապագայում շատ ուրախ կլինեմ, եթե իմ մասնագիտությամբ կարողանամ ինչ-որ մեկի կյանքը փոխել, ամենամեծ երազանքը որ ունեմ, այդ ընտանիք ունենալու խնդիրն է, կարծում եմ, կապ չունի հաշվընդհանրությունը, ցանկացած աղջիկա միսիան էս կյանքում հենց մայրանալու պրոցեսը։